Բարի երեկո, հարգելի ռոստադիտող, եթերում պրեսինգն է, այսօրվա իմ հյուրը վերելք վերլուծական տեղեկատվական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խալացյանը, շնորհակալ եմ պարոն Խալացյան հրավերս ընդունելու համար։ Նախ ուզում եմ մեր զրույցը սկսեմ ռուսաստանաբնակ հայերի կյանքի մասին հարցերով, որովհետև ես տեղեկություններ եմ ստանում նաև նույն Մոսկվայում Ռուսաստանում ապրող հայերից, որ բավական դժվարացել է իրենց կյանքը և 44-օրյա պատերազմից հետո և նաև այս Ռուսաստան-Հայաստան սրված հարաբերությունների արդյունքում, այսինքն երբեմնի իրենց հեղինակությունը, իրենց դիրքերը կորցրել են և ադրբեջանցիները իրավունքներ են ճոճում, բախումներ են տեղի ունենում նաև չեչենական խմբերի հետ և այլն, հա, դրանով պայմանավորված։ Ինչ իրավիճակ է։ Ես չէի ասի, որ այդպես շատ ծայրահեղված է, բայց իհարկե փոփոխություն որոշակի կա, ստեղ կապված է թե նույնը հասարակության փոփոխությունը վերաբերմունքի որոշ կառույցների, թե ընդհանրապես արդեն հասկանում եք, ինչպես Հայաստանում շատ մարդիկ մի փոքր արդեն են կճկված են զգում իրենց, օրինակ նախկինում ես հիշում եմ, որ հայերն ու ադրբեջանցիները հանդիպում էին, ադրբեջանցիները չնայած մենք շատ ցիվիլ էինք մեզ բանում, որովը այդպես մեզ թույլ չենք տալիս որևէ ավելորդ կամ ոչ կորեկտ պահվածք, բայց դու զգում ես, որ իրանց մոտ դիսկոմֆորտ կա, նրանք դիսկոմֆորտ են, ասես պարտվածի դիսկոմֆորտ են զգում, հիմա հակառակը, հիմա իրանք ամենտեղ փորձում են ցույց տալ, որ նրանք հաղթած են, նրանք ուժեղ են, նրանք ինչ ուզեն կարող են, հարցեր լուծող են, հա, բայց նայեք, դա երկար, ինչպես ասում են, մեդալը երկու կողմ ունի, հիմա եթե նայում ենք ռուսական կրիմինալ քրոնիկան, մենք տեսնում ենք, ինչքան հաճախ հենց ադրբեջանական համայնքի ներկայացիչները են գտնում շատ լուրջ խնդիրների մեջ, ինչ հետևանքներ ունենում, որոշները փախնում են Ադրբեջան, և հետաքրքրը, որ Ադրբեջանի իշխանությունները շատ այս հարցում շատ խելամիտ, խելո քաղաքացիով, օրինակ դեպք եղել մի տղա էր, որը այսպեսի կարելի ասել բանդա էր կազմում և ծեծում էր և վիդեոյով նկարահանում էր սլավոններին և ոչ միայն տարբեր ազգի ներկայացիչների, երբ որ փախել էր Ադրբեջան, տեսնելով, որ դա ինչ հետևանք կարող է ունենալ հանրային Ռուսաստանում, միանգամից Բաքվում այդ մարդուն ինքը Ռուսաստանի քաղաքացի էր, բայց ազգությամբ ադրբեջանցի էր, արտանձնեց Մոսկվային, որպեսզի թույլ չտա այդպեսի այդ ալիքը ուժեղ բացնա։ Բայց դա ինչի մասին է խոսում, որ ադրբեջանական համայնքը, որը շատ այս պահին կազմակերպված է, շատ ակտիվ է, և դրա հետևանքով հենց առաջինը նա է հարվածի տակ ընկնում, երբ որ արդեն այս պահին Ռուսաստան, մենք գիտենք, այս հակամիգրանտական թեման շատ ակտուալ է, մանմատ այս ընտրությունների հետ կապված, պատիարքը դրա մասին խոսած, երկրի բացասչան մի շարք ղեկավարներ այդ միգրանտական թեման հասկանալով, որ հասարակությանը դա ուզում է այդ թեման, և օրինակ եթե հայերը և վրացիները ժամանակին, օրինակ հիշում ենք, չէ, 90-ականներին այսպեսի ուշադրությունը մեր վրա, իմ ստացվում է, որ այս ֆոնին արդեն հայերը և վրացիները, քրիստոնյա ազգերը մի կողմ են, արդեն համարվում են, կարելի ասել, կոպիտ ասեմ, մերոնքական ռուս ժողովրդի համար, և շեշտը գնում է ավելի շուտ կենտրոնական Ասիայի միգրանտների վրա և հատկապես Ադրբեջանից եկած, որտեղ ի տարբերություն կենտրոնական Ասիայի էլ եմ ասում, իրանք շատ ավելի ակտիվ են, շատ ավելի ագրեսիվ են, կազմակերպված են, միշտ այս պայն առաջի տեղերում են և առաջինն էլ հարված են ստանում հենց դրա հետևանքով։ Իսկ հայ համայնքը ինչ իրավիճակում է, դուք ասացիք, որ Ադրբեջանի համայնքը լավ կազմակերպված է, մեր ինչ իրավիճակ։ Հիմա այդ հարցում կան խնդիրներ, իհարկե հայաստան պետք է հասկանալ, որ Ռուսաստան դա ԱՄՆ չէ, օրինակ լոբիստական աշխատանքը մի փոքր այլ կերպ է դասավորված, ավելի փակ դռների հետ և այլն, մենք գիտենք ինչ հայտնի ազգությամբ հայեր կան Ռուսաստանում, բայց այստեղ խնդիրն անում է, որ այս պահին, և ի դեպ նույն խնդիրը նաև ԱՄՆ-ում էլ արդեն կա, և եվրոպական երկրներում են, որ այն դիրքորոշումները, որոնցով հանդես է գալիս համայնքը, թե Արցախի հետ կապված, թե ցեղասպանության հիշատակը, թե ընդհանրապես ազգային այսպիսի արժանապատվությունը պահպանել և այլն, այդքան էլ չի համընկնում ներկայիս Հայաստանի իշխանությունների քաղաքականության հետ, և դա բերում է նրան, որ նույն այդ թե Ռուսաստանի իշխանությունները, թե օրինակ ԱՄՆ-ը, Ֆրանսիա միշտ հացի տակ են, չէ՞, կամ եթե դու հանդիպում ես համայնքի ներկայացիչ հետ, որը քեզ փորձում է մի բան ու համոզել, նայել ասում է, գիտես ինչ, բայց նոր հանդիպում է օրինակ ձեր երկրի պաշտոնյա հետ, նա լրիվ այլ մոտեցումներ ունի, թե օրինակ Արցախի հետ կապված, թե օրինակ ցեղասպանության Թուրքիա հետ հարաբերությունների զարգացման և այլն, և դա այդ խնդիրը նաև Ռուսաստանում կա, նաև մենք տեսնում ենք, որ փաստացի ոչնչացնելով համարյա բոլոր հեղինակությունները և կառույցները Հայաստանում, որոնք կարող են խնդիր, մենք տեսնում ենք, վերջինը մնացել է եկեղեցին, ինչպեսի հարցակում է գնում եկեղեցու նկատմամբ, մյուս այդպիսի նո պոտենցիալ իրենց համար վտանգ ներկայացնող կառույցը դա Սփյուռքն է,
Եվ փորձում են մի կողմից քայքայեն սփյուռքը, որպեսզի այ համախմբված դիրքորոշում չլինի, որպեսզի իրենց պատկերացմամբ սփյուռքի կառույցները, որոնք շատ բացասական վերաբերմունք ունեն ներկայիս Հայաստանի իշխանությունների քաղաքականությանը, այլոք կրկնում Արցախի հետ կապված ցեղասպանությունը, Թուրքիայի վալը, չկարողանան ներքաղաքական խնդիրներ ստեղծել օրինակ Հայաստանում։ Բոլորի հիշատակի մեջ կա օրինակ նույն մեր հարևանի Վրաստանի օրինակը, չէ՞, հիշում ենք, որ այնտեղ էր Սակաշվիլին թվում էր բոլոր հարցերը լուծեց, ամեն ինչը վերահսկողության տակ է, մեկ էլ հայտնվում է Սփյուռքից մի մարդ, որը օգտվելով նրանից, որի ֆինանսները Վրաստանից դուրս են, այլն կարողացան հասնել իշխանապողության։ Երևի իմ պատկերացմամբ վտանգը դրա համար է։ Այդպիսիս էս վտանգել են տեսնում, էլի։ Ոչ միայն Սփյուռքին որպես վտանգ դիտարկում է Հայաստանի իշխանությունը, այլ նաև վերջերս և Ադրբեջանից և Թուրքիայից հնչեցին տեսակետներ, որ Հայաստանի իշխանությունների հետ իրենք խնդիր չունեն, խնդիրը Սփյուռքի հետ է, հայկական Սփյուռքի հետ է։ Խոսենք այն մեղադրանքների մասին, որոնք Հայաստանի իշխանությունները ներկայացնում են հայ-ռուսական հարաբերությունների այս սրման որպես պատճառ։ Դրանցից մեկը հատկապես շատ հետաքրքիր է, որ արդեն որերորդ ԿՊԱ-ական հարցազրույցում նշում է, և դրանից առաջ էլ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթներ գրել, անդրադառնալով Դմիտրի Մեդվեդևի գրառմանը, որը հիմա կընթերցեմ նաև հեռուստադիտողի համար, և ահա նրանք ասում են, այդ մենք ենք սրում հարաբերությունները Ռուսաստանի հետ, թե հենց Ռուսաստանն է սրում, ասում է, որը կոչ է անում, որպեսզի հեղաշրջում իրականացնեն Հայաստանում, մեջբերեմ հեռուստադիտողի համար Մեդվեդևի այդ գրառումը 23 թվականի նոյեմբերին, նախկին նախագահ Մեդվեդևը գրառում էր կատարել, որտեղ ակնարկել էր, ինչպես Փաշինյանի ընտանեկան թերթն է գրում Հայաստանի վարչապետին։ Մեջբերում եմ, մի օր եղբայրական երկրից իմ գործընկերներից մեկն ասաց. «Դե ես ձեզ համար օտար եմ, դուք ինձ չեք ընդունի»։ Ես պատասխանեցի. «Ինչ պարտավոր էի, մենք դատելու ենք ոչ թե կենսագրությամբ, այլ գործողություններով»։ Հետո նա պարտվեց պատերազմում, բայց տարօրինակ կերպով մնաց իր տեղում։ Հետո որոշեց իր միջակ պարտության մեջ մեղադրել Ռուսաստանին։ Հետո նա զիջեց իր երկրի տարածքի մի մասը, հետո որոշեց սիրախահ անել ՆԱՏՕ-ի հետ, և նրա կինը ցուցադրաբար թխվածքաբլիթներով գնաց մեր թշնամիների մոտ։ Գուշակեք, թե ինչ ճակատագիր է նրան սպասվում», գրել էր Մեդվեդևը։ Հիմա չեն մոռացել սա, ոչ Աննա Հակոբյանն է փաստորեն մոռացել, որտեղ ինքն է ակնարկում էր Բուչա կատարած այցի մասին, ոչ էլ ԿՊԱ-ականները, ընդամենը 3 նախորդին տարբեր ԿՊԱ-ականներ ասում են, բալավ էր, որ իրենք ուզում էին հեղաշրջում անել, նաև Նիկոլ Փաշինյանը, չէ՞, իր ելույթում ասաց, որ փորձում են հեղաշրջում անել, մեղադրեց Ռուսաստանին, որ ուզում են հեղաշրջում անել, հիմա բալավ է, պարոն Խալայցյան։ Վստահ օրինակ հին է, որ հենց ես չեմ ասում Ռուսաստանի կողմից քայլել հեղաշրջման Հայաստանի, մենք տեսնում ենք նույն ընդդիմությունից էլ են, չէ՞, հաճախ քննադատությունը հնչում Ռուսաստանի հասցեին, որ ամենա տես թեժ պահերին ներքական իրենց ինչու հայտարարություն են հնչում, որոնք օգնում են Փաշինյանին, ցույց որ գիտեք ինչ, Մոսկվան այնպես չէ, որ Մոսկվան մեր դեմ է, եւ այլն։ Իմ կարծիքով ամենամեծ սխալը Ռուսաստանի, որի համար նա այս պահին արդեն խնդիրների հետ է հանդիպել լուրջ Հայաստանում, դա այն է, որ Մոսկվայում չեն կարծում, որ Հայաստանում կարող է գա մի մարդ, որը շատ հանգիստ կհանձնի Արցախը, որը պատրաստ կլինի գնալ Թուրքիայի հետ բարեկամությանը մոռանալով նույն ցեղասպանության հարցը եւ շատ այլ հարցեր, ոչ թե առանց նախապայմանների գնա կարգավորումը, ինչպես նախկինում էին Հայաստանի բոլոր ղեկավարները այդ սկզբունքով առաջնորդում, այլ ընդհանրապես գնալ նաև այդ հարցերում, լուրջ զիջումների, և այդ պատճառով նրանք չեն կառուցում էին իրենց քաղաքականության տարածում, այդ ելնելով այդ պատկերացումից, որ որևէ հայ ղեկավար այդպիսի քայլերի չի գնա, բայց ի վերջո տեսանք, որ Հայաստանի ղեկավարը կարող է շատ հանգիստ գնալ ստորագրել Պրահայում, ճանաչել Արցախը Ադրբեջանի շինած միջև հետ, ասում է Արցախը դա Հայաստանը եւ վերջ, եւ այլ շատ հարց է։ Հիմա Ռուսաստանում հասկանում են, որ խնդիրներ կան, բայց իմ պատկերացումը, ինչքան ես կարող եմ դատել իմ գործընկերների հետ շփումներից, ոչ մեկ չի հասկանում, ոնց կարելի այս խնդիրը լուծել այս պահին, շատ ոնց ասեմ, որ կոշ չլինի շատ, ինչ փակել վերին լացը, բայց մտավախություն ունեն, որ դա կարող է բերել ավելի ուժեղ հակառուսական դրամատություններ։ Հիմա մենք տեսնում ենք Նիկոլ Փաշինյանը նույն մի կողմից խոսում է հնարավոր էսկալացիայի մասին Ադրբեջանի հետ, այնտեղ հաց է ծակում, չէ՞, քանի տարի է խաղաղության դարաշրջանը եք բացում, բայց ինչ եղավ խաղաղության դարաշրջանը, եւ դա արդեն դուք եք խոսում, որ շատ հնարավոր է նոր էսկալացիա։
Մյուս կողմից ամեն ինչ անում է իր հայտարարություններով, գործողություններով, որպեսզի Ռուսաստանը չօգնի Հայաստանին, նույնիսկ սահմանափակ չափով հասկանում ենք Ուկրաինայի պատերազմ, նույնիսկ որոշակի անտիպատիա ունենալու ներկայիս իշխանություն, բայց ընդհանրապես չօգնի. Եվ դա նույնպես օգտագործվել է Ռուսաստանին, դա էլ են շատ լավ հասկանում, որ փաստացի վիլկա է այսպես Փաշինյանը կարծարկել, որ մի կողմից ցանկացած էսկալացիայի դեպքում Հայաստանի որոշ զգալի մասը հայասարկության մեղադրելու է Ռուսաստանին, ասելու որ Ռուսաստանը հրահրեց այդ էսկալացիան։ Ճանչ երբ որ լսում ես ռուս փորձագետի, ունենք մենք վերջերս քննարկում ենք այլ, շատ հեղինակով ռուս փորձագետներ ենք վել ու շատ այսպես ռեզոնանս բերեց, հատկապես իշխանամետ և արմտամետ շրջանակների մոտ, բայց հետաքինչ է, մարդ ինչ էր ասում, ասել տեսեք, ասում, դուք ունեք երկու թշնամի, որոնց հետ հարաբերությունը մինչև հիմա ինչ էլ անում եք, չեք կարող կարգավորել, Ադրբեջանը և Թուրքիան։ Փչացնելով մեր այդ հարաբերությունը, դուք միևնույն է, նույնիսկ չեք կարողանում ստանալ արևմուտքի աջակցությունը, որպեսզի արևմուտքը մեզ փոխարինի, գոնե ֆորմալ արումով, որպես անվտանգության երաշխավոր, և անկասկած դրանից Ադրբեջանը օգտվելու է, ձեր թշնամիները այդ ճգնաժամից հայ-ռուսական հարաբերությունից, որ դադարի դաշնակցային հարաբերությունը օգտվելու են։ Հիմա և հետաքեր մեղադրում են մատնասով, դու մեզի սպառնում ես, որ Հայաստանը կարող չլինի և այլն, բայց նույն Նիկոլ Փաշինյանը իր թիմակիցների հանդիպմանը մի քանի շաբաթ առաջ հիշում եք, ասաց հարցականի տակ հիմա որոշում է Հայաստանը կլինի թե չլինի։ Հիմա ստացվում է, երբ որ Նիկոլ Փաշինյանը կասկածի տակ դնում Հայաստանի ապագան, դա նորմալ է, բայց երբ որ օտարերկրյա փորձագետը վերլուծելով զարգացումները, քայլերը, ասում է, խոսում է այն սպառնալիքների մասին, որոնք ակնհայտ են, դա ըստ իրենց դա սպառնում է շանտաժը Հայաստանին։ Վերադառնալով հեղաշրջման հորցին, և դուք զուգահեռներ անցկացրեցիք Իվանիշվիլի, հա, սցենարի պարագան Վրաստանի դեպքում, որի մասին չէր մտածում Սահակաշվիլին, չէր կանխատեսում, հնարավոր է, որ իշխանությունները վախենում են, որ կարող է Ռուսաստանից Իվանիշվիլի սցենար գործադրվի Հայաստանում։ Նույնիսկ մտավախություն ունեմ, կամ ես թվում է, որ Ռուսաստանը այդպեսի հենց տարօրինակայինը, որ ոչ միայն Հայաստան, հիմա մոռանանք Հայաստան, դեռ վերցնենք ունենք Մոլդովան, վերցնենք Ուկրաինան միջև պատերազմը, որ մի երկում Ռուսաստանը կարողացավ, չնայած մեծ գումարներ ներդրվել էր ունենք լրատվականում Ուկրաինայում և այլն, հասնել իրեն իր համար ցանկալի արդյունքի, որտեվ այդ տեխնոլոգիաները չունի Ռուսաստանը։ Բայց երևի հասկանալով, որ ինչպես են նրանք եկել իշխանության և մտավախություններով, որ կարող են նույնատիպ մեթոդներ օգտագործել նաև իրենց դեմ, երևի փորձում են ամեն ինչ անում, որ մի քիչ կասկածում եմ, որ օրինակ զուգահեռ տեղիներ, գոնե Ուկրաինայի դեպքում, որովհետև այնտեղ ավելի մեծ շահեր կան աշխարհաքաղաքական, և նույն Ուկրաինան տարածք ինքնին իր դիրքը, իր բնական և այլ ռեսուրսները հաշվի առնելով նույն նժանին չեն կարող դնել։ Չէ, բայց եկեք հակառակ կողմից ձեր ասացի մոտիկանանք, անկասկած է, չէ՞, որ Ուկրաինայի նշանակությունը Ռուսաստանի համար շատ ավելի մեծ է, քան Հայաստանի նշանակությունը։ Բնականաբար, բայց ինչու՞ ոչ միայն Ռուսաստանը։ Հա, բայց ինչու՞ Ռուսաստանը չկարողացավ իր համար ցանկալի արդյունք։ Ռուսաստանում շատ կառույցներ ուղղակի քնած էին, չէին պատկերացնում, անգործության էին մատնված, և ավելին Կրեմլը ունի մի քանի գագաթ, ձևակերպումը շատ տեղին է, մի քանի թևի է բաժանված, լիբերալ թևը հատկապես լավ գործում էր, և Ռուսաստանի քաղաքական տնտեսական վերնախավը իր տնտեսական, այսպես ասած, միջոցները, իր փողերը պահում էր երկրում, խնդրեմ, էլ ինչի պիտի, հա, որոշ մասը, բայց ի վերջո որոշումը ընդունվեց, չէ՞, գնալու այս հացի կարդինալ լուծման, հասկանում եմ, բայց որքան դա հենց է, դա խոսում է, այդ դա հենց մեզ մենք պետք է ուսումնասիրենք դա, որ տեսնենք, որ Ռուսաստանը կարող է շատ երկար սպասել, հետո այնպիսի ծայրահեղ միջոցների գնա, որտև նույնիսկ ռուս փորձագետները շատ քննարկում, որ ընդունում են, որ իրենց մոտ ունենք փափուկ ուժը թույլ է այդ ոլորտում, իրենք այդքան էֆեկտիվ չեն, ունենք ի տարբերություն ԱՄՆ-ի օրինակ, դրա համար միշտ գայթակղություն կա, որ արագ անցնել կոշտ ուժի, որովհետև դա ավելի արդյունավետ է, և դրանում նրանք ավելի ուժեղ են։ Հիմա Հայաստանի պարագայում ես չեմ ուզում այդպիսի իրավիճակի գա, չնայած կրկին ռուս փորձագետները նույնիսկ նշում են, որ կարիք էլ չկա Հայաստանի դեմ, Ռուսաստանը ինքը մի բան անի, որովհետև մենք արդեն տարածաշրջանում ունենք թշնամիներ։ Պարոն Խալաթյան, ավելին, եթե նույնիսկ ռուս-ուկրաինական էս, ռուս-ուկրաինական չի իրականում, բայց այսպես ասենք, պատերազմը չլիներ, ինձ է Ռուսաստանը նույնիսկ չէր գիտակցի իր բանակի թերությունները, և առաջին, դա ես չեմ ասում, դա նաև շատ փորձագետներ են ասում, սկսեցին վերանայել
իրենց գործողությունները, իրենց գործունեությունը, իրենց նախագծերը։ Դա իրանց մոտ էլ է խտնել, բայց օրինակ շատ հետաքրքիր պատերազմ, որովհետև նոր գալիս է նոր սերնդի պատերազմը, միշտ այսպեսի հայտնի ասացված կա, չէ՞, որ գեներալները միշտ պատասխանում են նախորդ պատերազմին, եւ ստացվում է, որ ոչ միայն Ռուսաստանում, կարող եմ ձեզ ասել, որ նույն արմուտքում ոչ մեկ չի սպասում, օրինակ, նայեք, մի կողմից Ռուսաստանը ռազմական հաջողության չկարողացավ հասնել, չնայած բոլոր անկնկալում են, որ պետք է շատ արագացնել, բայց մյուս կողմից էլ ուրիշ պատկեր կա, նույն արմուտքը կարծում էր, որ տնտեսական ահռելի առավելություն ունենալով Ռուսաստանի նկատմամբ կկարողանա ծնկի բերել Ռուսաստանին, բայց հիշում եք, շատ հաճախ հեգնանքով նշում էին 2%-ը համաշխարհային հնա երկիր դուս է եկել մոտ կեսի, բայց հիմա հարց է ստակում, բայց 2% հնա երկիր ո՞նց է կարողանում ավելի շատ արկը արտադրի, ռազմամթերք արտադրի, քան են 50%։ Դե, որովհետև սանկցիաները պատժամիջոցները ստիպեցին մտածել այլ ճանապարհներ եւ իրենց։ Բայց նաեւ նույն պատժամիջոցները, երբ որ դա սկսում են, շատ հաճախ օնակ այս լիբերալ հատվածի ռուսգոց ընկերներից այդ ոչ խոսում են, դրանք կարծում են, դեռ Ռուսաստանը չի դիմանա։ Հենց նույնը Ռուսաստանում էլ կայմ մարդիկ, չնայած շատը հիմա դեռ Ռուսաստանից դուրս են եկել այլ երկրներ մեակտում։ Ես միշտ նրանց փոցում եի հասկացնել, ասում եմ, չգիտես ինչու մենք կողքից ավելի ռեալ ենք նայում շատ հարցի, քան մարդիկ, ովքեր հենց ներսում են։ Նույնն էլ Հայաստանի հետ է կապված։ Իստու հաճախ կողքից նայողները ավելի լավ են հասկանում սթափ են գնահատում գործընթացներ, քան մենք, որոնք այս գործընթացների մեջ ենք։ Ես նա դասում եմ, տեսեք, ասում, Պարսկաստանը, որը շատ ավելի փոքր տնտեսություն ունի, ավելի քիչ բնական պաշարներ եւ այլն, ԱՄՆ-ն նույնիսկ ամենակոշտ պատժամիջոցներով չկարողացավ ի վերջո իր նպատակին հասնել, փոխել թե ռեժիմը այնտեղ իշխող, թե ազդել Պարսկաստանի քաղաքականության վրա։ Ես ասում եմ, դուք ո՞նց եք պատկերացնում, որ կարելի է Ռուսաստանի նման երկրի անջատել բոլոր աշխարհից։ Տեսնենք, որ այդպես չի տեղի ունենում։ Ամերիկացի լրագրող Կալսոնը հարցազրույցից հետո մի ռեպորտաժ էր, չէ՞, արել Ռուսաստանը ինչպես է սանկցիաներին դիմակայում, եւ օրինակ Մակդոնալդսի օրինակներ բերել, ահա Մակդոնալդսը գնացել է, բայց հետաքրքիր, որ մեր կողքի խանութներ, մեր կողքի աշաններ գնացել են, որպես մնա։ Կամ ասենք, տեսնում եմ, որ կարողանում է սանկցիաներ պայմանել։ Չէ, ամեն ինչ կա, ես կարող եմ ասել, միակ խնդիրը այս պայն, եթե ապրողի համար դիսկոմֆորտ, ու ոչակի դիսկոմֆորտ, դա կինոնկարներն են, չնայած արդեն օրինակ նույն Ձյունան ցուցադրում են, իհարկե պիրատ, այսպես ոչ օրինական եղանակով, բայց ցուցադրում են նույն կինոթատրոններում, նույն բրենդերն են, բայց բրենդերը դու խանութներ փակվել են, ուրիշ կերպես կարող ես գնել, նույն Ռուսաստանում գնել։ Դա համար իրականում հասարակ մարդը ի վերջո չի զգում, դա լուրջ, շատ ուժեղ չի զգում։ Նաև այդ իմաստով էր հետաքրիր, որ ասում եք, Ռուսաստանը չէր սպասի, որ Հայաստանում կլինի մի ղեկավար, որը կգնա SSS քայլերին, դա եւս Ռուսաստանի մասին է խոսում, որովհետեւ ունեն բազմաթիվ 18 թվականին, երբ որ տեղի են ունենում, շատ շատերը հասկանում էին ինչի մասին է դա, Արցախի եւ այլն շատ լավ հասկանում էին, որ Սերժին չեն մերժում, այլ դա ուրիշ բան է, ու ռուսական ընկերություններից որոշները, որ մասնակցում էին իրենց մարդկային ռեսուրսով, մենք զարմանում էինք, ասում էինք, լավ, իրենք էլ չեն հասկանում, որ սա ոչ միայն Արցախի դեմ է, Հայաստանի դեմ է, այլ Ռուսաստանի դեմ է։ Նույնը, տեսեք, նույն 168-ի եթերում 21 թվականին այդ նախընտրական շրջանում, երբ որ ես ելույթ ունեմ, տաբեր այլ լրատվամիջոցներին, հիշում եմ, չէ՞, Նիկոլ Փաշինյանը ինչ լոզունգներ էր գնում ընտրությունների, այնտեղ ծրագրում չկա, չէ՞, Արցախ հանձնել եւ այլն, հակառակը անջատում համընդհանրության։ Պարոն Խաչատրյան, դուք եկեք հայտարարություններով մարտին։ Չէ, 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 չէ։ Մասին դատողություններով։ Չէ, հակառակն է, դա հենց այդ եմ ուզում եմ ասել, տեսեք, այնտեղ Շուշի հադուտի դեոկուպացիա։ Այդ հարցազրույցը, երբ որ ես ելույթ ունենում, ես բոլոր լրատվամիջոցներին ասում եմ, եթե անկած Նիկոլ Փաշինյանը հաղթի այս ընտրություններում, աշխարհի համար դա մեսեջ է լինելու բոլոր խաղացողների համար, որ հայերին Ղարաբաղը պետք է չի։ Ու ոչ միքին չի հետաքրելու հայ հասարակությունը, ժողովուրդը ինչով է բացատրել իր ընտրությունը, նախկինները ինչ են սիրում, մի հատ էլ շանս տվեցին եւ այլն, բոլորը հասկանալու են, որ Հայաստանին, հայ ժողովրդին Ղարաբաղը պետք է չի։ Ցավոք ստի մենք տեսանք, որ դա այդպես էլ եղավ։ Թե արևմուտքը, թե Ռուսաստանը իր համար եզակացություններ արեցին հայ ժողովրդի ընտրություններից։ Եվ ոնց տեսանք, Նիկոլ Փաշինյանը չի հաստափեցրեց իրենց իր գործողություններով չակերտավոր։ Հիմա ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը, երբ որ հայտարարում է, որ սառեցված են ՀԱՊԿ-ի հայտարարությունները, որ չի բացառվում, որ լքեն ՀԱՊԿ-ն, դրանք սոսկ հայտարարություններ են շանտաժի համար, թե իրականում այդպիսի մտածություն կա։ Իդեպ նաև նշեմ, որ օրերս հրապարակ տերթը, որը ԿՊԱ-ական շրջապատից որոշակի լուրերի է կանանու տիրապետել, գրել էր, որ Փաշինյանը հանդիպում է ունեցել ԿՊԱ-կանների հետ
Եվ ասել է, որ մինչև աշուն պետք է հայտ ներկայացնեն Եվրամիության անդամակցելու հետ կապված, և այնտեղ ԿՊԱ-ականների տեսակետները կիսվել են, տարակուսած են շատերը այս շուտափույթ որոշումից, շտապողականությունից, նույնիսկ ասում են, որ Արսենյան Գուրգեն, չգիտեմ, Խաչատուր Սուքիասյանը այսպես լղոզված որոշները բան են արել, որ պետք չէ շտապողականություն ցուցաբերել, որ դա տնտեսական վնասներ են առաջարկել երևի։ Հա, հա, բայց մի ուրիշ արևմտամետ գործիչ էլ, սա էլ ասեմ, դուք ամբողջին պատասխանեք, ես այսօր կարդացի Փաշինյանի ընտանեկան թերթում, ասում է Ժորժ ջան, մեր անկախությունն է դրված սեղանի, պատրաստվեք տնտեսական զրկանքների ծանր սոցիալական վատ վիճակով ապրելու, պետք է այսինքն ժողովրդը պատրաստ լինի, ասում են բապիտի հանուն անկախության, հիմա գնանք դրան ՀԱՊԿ-ից դուրս գանք շատ արագ, ռազմաբազան դուրս գա, Ռուսաստանի հետ կտրենք մեր հարաբերությունները, զրկանքները տանենք, վատ ենք ապրելու, պատրաստվեք։ Ես տեսեք, շատ մեր քաղաքացին կոչանում մի հատ նայել հայտարարությունը, դե եւ դրանց արդյունքներ, օրինակ մեր իշխանությունների։ Խոսում են սուվերենությունից, բայց այսպիսի ցածր մակարդակի Հայաստանի սուվերենությունը դեռ չի եղել։ Մենք եթե միշտ մեր չափերով, մեր ռեսուրսներին համապատասխան եղել ենք սուբյեկտ գործընթացների քաղաքականության մեջ տարածաշրջանում, ապա այս պահին դառել ենք օբյեկտ, որ բոլոր երկրներ ինձ հարցելուց մեն ինչ չնել հարցնում Հայաստանը ուզում է դա, թե չի ուզում։ Դա մայր երբ որ կոչ են անում այդպիսի հաշվարկներ, հիմա պետք է ժողովուրդը ինքը որոշի։ Պատրաստ է, օրինակ տեսեք, վերցնենք անվտանգային ոլորտը մոռանանք, անցնենք տնտեսական։ Ռուսաստանը այս պահին Հայաստանին վաճառում է Բելարուսից հետո ամենացածր գնով գազը վաճառվում է Հայաստանին։ Որովհետև Հայաստանը հապ կանդամ երկիր, դաշնակից է եւ այլն։ Հիմա տրամաբանական հարց, չէ՞, Ռուսաստանը կասեն, եթե դուք մեր դաշնակիցը չեք, ինչու՞ ենք ձեզ պետք է շուկայականից շատ ավելի ցածր գներով գազ մատակարար։ Փաշինյանը ասում է, ի՞նչ կապ ունի հիմա, ՀԱՊԿ-ն ուրիշ բան է, ԵԱՏՄ-ն ուրիշ։ Մենք դուրս կգանք ՀԱՊԿ-ից, բայց կմնանք ԵԱՏՄ-ում։ Դե հիմա իրենց Լավրովն էլ ասաց, այդպես չի լինի։ Կախտեսումը վելույթն է, հիշում եք նույն Լիլիթ Մակունցով ուրիշ խմբակցության ղեկավարներ 44-րդ պատերազմից ուղիղ մեկ ամիս առաջ ի՞նչ էր ասում։ Աշխարհը թույլ չի տա Թուրքիային խառնվի այսպիսի պատերազմին եւ այլն, որովհետեւ միանգամից բոլորը կհիշեն ցեղասպանությունը։ Աշխարհը թույլ չտվեց։ Ավելին, Մակունցը իր ղեկավարով հանդերձ պատրաստվում է սահմանադրությունից խմբագրել ցեղասպանության ճանաչման դրույթը։ Այ իմ կարծիքով հենց այսպիսի խոսակցության ակտիվացումը Եվրոմիության անդամ դառնալու հայտ ներկայացնելու եւ այլն բացատրում է նրանով, որ իշխող ուժը հասկացավ, որ այն թեզերը, որ նա պատրաստում է սահմանական բարեփոխումներ անելը, չի անցնի, նույնիսկ իրենց իշխանական ապարատում շատ մարդիկ կան, որոնք դա չեն ընդունի, եւ փոցում հիմա ժողովրդին այսպիսի խափելով եվրոինտեգրման այսպիսի հույս տալով եւ այլն համոզեն, որ գիտեք ինչ, եկեք աշկերտը փակեք այս ազգային հացերի վրա, եկեք քվեարկեք, դրա փոխարեն օրինակ մենք ձեզ խոսք ենք տալիս, որ կարող է դառնանք Եվրոպական միության անդամ։ Բայց ես այդ վաղ առաջարկում եմ, տեսեք, ելեմ ասում, մի երկու հարևան երկրները հետ խորհրդային վերցնենք, մեկը Ուկրաինան, մեկը Վրաստանը։ Ուկրաինան էլ չէ, նույն այդ լոզունգներով մարդկանց տալան, որ գիտեք ինչ, Ռուսաստանի հետ կապերը կտրենք եւ այլն։ Հիմա տնտեսյան վիճակը տեսնում ենք, որ նույնիսկ պատերազմը ցանկացած կերպ ավարտվի, նույնիսկ Ուկրաինայի հաղթանակով եթե պատերազմը ավարտվի, Ուկրաինան էլ չի վերականգնվելու։ Որտեւ այն կորուստները, ինֆրաստրուկտուրայի, դեմոգրաֆիկ կորուստները, դա անհնար է լինելու վերականգնել։ Դա մոնոկ Ռուսաստանը շատ հանգիստ կարող է գնել նույնիսկ չնայած իմ մամայի մի քան հասկանալի է խաղաղ պայմանագիր կնքել, որտեղ գտնեմ, որ մենք ցույց տվեցինք, մենք այս երկիրը որպես սուբյեկտ ոչնչացինք, ինքը էլ չի կարողանալու վերականգնել ոչ տնտեսապես, ոչ դեմոգրաֆիկ, որևէ վտանգ մեզ չի կարող ներկայացնի։ Այս տարածքում ինչ ուզում ա լինի, ով ուզում ա թողա փող ծախսի, եթե ցանկություն։ Մենք տեսնում ենք, բայց ցանկացողներ չկա։ Հիմա տեսեք Լեհաստան, Ուկրաինա ինչ խնդիրներ են տնտեսական։ Հայց այդ բայց մարկաս խոսք են, չէ՞, դա եվրոինտեգրում բաց շուկաներ, չես ինչու։ Հիմա ստիպված Ուկրաինայի ղեկավարները ասում են, համաձայն ենք սահմանափակենք էքսպորտը Եվրոպական միություն, միայն թե եվրոպացիները չնյաթենան։ Հիմա անցնենք հարևան Վրաստանին, որը շատ լավ տնտեսական աճ է ցույց տալիս, լավ տնտեսությունը զարգանում է, բայց հիմա ի՞նչ խնդիր ունի նույն արևմուտքի Եվրոպական միության հետ, որի մասին բաց է խոսում են Վրաստանի իշխանությունը, ասում են, մեզանից պահանջում են, կամ երկրորդ ճակատ բաց է Ռուսաստանի դեմ, որը մենք չենք ուզում, որտեղ դա մեր երկրի շահերին հակառակ է, կամ ասում են պատժամիջոցներ ընդունենք Ռուսաստանի դեմ, բացի այն ֆինանսական ոլորտի պատժամիջոցներին, որոնց Վրաստանը պահպանում է։ Բայց մարդիկ ասում են, եթե մենք այդ պատժամիջոցները ընդունենք, դա Ռուսաստանին որևէ լուրջ
վնաս չի տալու, բայց մեր տնտեսության համար կարող է մահացու հարված լինել։ Եվ նաև նրա համար, որ նրանք առաջնորդվում են իրենց երկրի շահերով, իրենց տնտեսության շահերով, հիմա լուրջ քաղաքական ճգնաժամ կա Վրաստանի իշխանությունների եւ արևմուտքի միջեւ։ Հիմա դուք կարծում եք շանտաժ է անում, որովհետեւ երեք ընդամենը էլի հանրային հեռուստաընկերության եթերում ԿՊԱԿ-ը, ընդ որում Փաշինյանի ամենամտերիմներից, ասում է, մեր օրակարգում ՀԱՊԿ-ն լքելու հարց չկա, բայց չի բացառվում։ Փաշինյանն էլ ասում է, Մյունխենում էլ ակնարկեց Փաշինյանը հայ համայնքի հետ հանդիպմանը, որ արագացնում են արևմուտքից պրոցեսները։ Իմ կարծիքով, այսպեսի կարելի ասել, որոշումը ընդունված է, ռազմավարական որոշումը ընդունված է։ Այլ հարց է, թե ինչ ճանապարհով են դրան հասնելու, որովհետև ներկայիս իշխանությունների համար առաջնայինը իշխանության պահպանումն է։ Եթե նրանք փոխում են այս գործընթացը այսպես սահուն, իրենց համար ձեռնտու տարբերակով տանել, օրինակ տեսեք, նույն հապկից դուրս գալ, բայց ժամանակավոր մնալ ԵԱՏՄ-ում։ Չնայած բոլորս համար հասկանալի է, չէ՞, որ եթե դու դառնում ես Եվրոմիության հայտ ես ներկայացում Եվրոմիության անդամ դառնալու, դա համատեղելի չէ, հնարավոր չէ համատեղել Եվրասիական տնտեսական միությունում գտնվելու հետ, որ մի ժամանակի ընթացքում նաև այդ հասնեն, բայց որպեսի մարդկանց միանգամից չվախեցնել այդ հետևանքներով, փորձում են, ասում են, չէ, դենք միայն հապկից դուրս կգանք, բայց այնտեղ կմնան։ Բայց առաջին հետին Ռուսաստանի համար, ձեզ ոնց ասեմ, եթե նույնիսկ այս պահին պատժամիջոցների պատճառով կարող են որոշ չափով աչք փակել Հայաստանի տնտեսական համագործակցության վրա, չնայած կասկածում եմ, ասում եմ, որոշ քայլեր նույնպես լինելու են, բայց մի քանի տարի հետո, երբ որ իսկ Ուկրաինայում պատերազմը, չի կարող տասնամյակներ գնալ, միայն կոպիտ օրինակ բերեմ, ուկրաինացիներն են վերջանում, ապա մենք տեսնում ենք, ինչ լուրջ խնդիրներ ունեն հավաքագրելու նոր զինվորների։ Հարց է, չէ՞, ցակելու Ռուսաստանը արդեն տնտեսական լծակներն է օգտագործելու Հայաստանի դեմ։ Նույնիսկ կարող է հենց հատուկ էլ վատություն չանի, ասի, դե եթե դու իմ դեմ ես, դե արի միջազգային բոլոր կանոններով ԵԱՏՄ-ից դուս ես գալիս, իսկ հիմնական շուկան դա ռուսականն է, ու դա հեքիաթը, որ մենք կարող ենք փոխանակ։ Նույնիսկ հիշում եք ԵԱՏՄ-ի նիստերից մեկի ժամանակ, որ Ալիևն էլ էր ներկա, Պուտինը որպես ցուցանիշ նշեց Հայաստանը ինչ արդյունքներ է տնտեսական ապահովել եւ այլն, ստեղ սկսեցին փիարվել դրա տակ, Պուտինը գովել է եւ այլն, ԵԱՏՄ-ի շնորհիվ է դա եղել։ Դե հա, բայց օրինակ բերենք մեր էլ եմ ասում, միշտ որ ավելի կոնկրետ լինի ասածնես, չէ՞, բերեք էլի հարևան մեր Վրաստանի օրինակը։ Մինչև 2008 թվականի պատերազմը, 2007-ին Ռուսաստանը մցրեց ըմբարգո վրացական բոլոր ապրանքների նկատմամբ։ Ըմբարգոն հանվեց միայն 2016-ին, երբ որ վրացական այդ երազանքը եկավ իշխանության, Սակաշվիլին փոխանեց, սկսեց որոշակի գործընթաց հարաբերությունների կարգավորման Ռուսաստանի հետ։ Հիմա հաց, բայց 5 տարի դու վրացիները չեն կարող իրենց գյուղը թերկը գինին, բորժոմին արտանեն Ռուսաստան։ Բայց ինչու չկարողացան ավելի ձեռնտու, ընդունենք դա ավելի ձեռնտու եվրոպական շուկայում վաճառելը, բայց չգիտես ինչու մեծ մասը վրացական գինու վաճառվում է Ռուսաստանում, երկրորդ տեղում էլի եվրոպական միություն չի, Չինաստանն է նոր շուկա, որը բոլոր աշխարհամասերից գյուղմթերք, խմիչքներ ընդունում եւ որոնց ընդունել են, եւ նույն Վրաստանի իշխանությունները, տեսեք, նոր անցած տարի ստորագրեցին ռազմավարական տենց համաձայնագիր Չինաստանի հետ, ազատ արևտի տենց պայմանագիր եւ այլն, եւ փոխում են դիվերսիֆիկացիան, որի մասին Հայաստանի իշխանությունները շատ են խոսում, բայց իրենց քայլերով լրիվ հակառակն են անում, այլ Վրաստանն անում, երբ որ դու մի կողմից չնայած խնդիրներ ունես արևմուտքի հետ, որոնց մասին խոսեցի, բայց պահպանում ես տնտեսական եւ ողջակի քաղաքական հարաբերություններ արևմուտքի հետ, բայց նաեւ զարգացում ես հարաբերությունները Չինաստանի հետ, այլ երկրներ, նույն Թուրքիան, Հայաստանն է, Ռուսաստանն է, դա է դիվերսիֆիկացիան, բայց Հայաստանի դիվերսիֆիկացիան չակետավոր Հայաստանի իշխանությունը, որ հենց դրա մասին են ամենաշատը Մոսկվայում դժգոհ։ Ասում են, դուք ոչ թե նոր գործընկերներ եք ձեռք բերում, դուք մեր հետ հարաբերությունները փչացնում եք, հույս ունելով, որ դրա շնորհիվ կարող եք լավ հարաբերություններ ստեղծել արևմուտքի հետ։ Այ եթե ասում եք, դուք գոնե փոցեք պահպանելով մեր հետ հարաբերությունները։ Դա հիշում եք Կանադայի դեսպանի նշանակման առիթով, չէ՞, այլի աղմուկ բարձացավ, որտեղ հստակ հասկանալի էր ում դեմ է ուղված։ Դե հիմա տեսեք, նայեք, նույն ՆԱՏՕ-ի հետ Հայաստանը տասնամյակներով համագործակցել է, չէ՞։ Բայց այդ դա նյարդեն չի ընկավել Ռուսաստան, ոչ միայն այս ուկրաինական պատերազմը, դա էլ իհարկե դա իր հետն է թողում, երբ որ փաստացի Ռուսաստանն ասում է, որ մենք միջնորդավորված հենց ՆԱՏՕ-ի կոլեկտիվ արմուտքի հետ պատերազմի մեջ ենք, բայց այն ժամանակ Հայաստանը կասկածի տակ չէր դնում իր համագործակցությունը հապքի հետ, բայց միևնույն ժամանակ, որպես ինքնիշխան երկիր, գտնում է, որ
կարող է նաև արևմտյան երկրների հետ զորավարժություններ անել, փոցի փոխանակում, հիմա նույն Հունաստանի պաշտպանության նախարարը եկավ, այնպես ներկայացին, ոնց որ առաջ անգամ Հայաստանը Հունաստանի հետ ռազմական համագործակցություն է զարգացնում, բայց մենք գիտենք տասնամյակներ մեր սպաները այնտեղ սովորում են ռազմատեխնիկական համագործակցություն եղել, բայց ոչ մեկ դժգոհ չէր։ Մենք տարբեր երկրներից զենք ենք ձեռք բերել ու մենք այդպես սահմանափակված չենք եղել, միայն Ռուսաստանից զենք ձեռք բերել։ Դա էլ եմ ասում։ Հիմա երբ իրենց հարցնում են, որ ՀԱՊԿ-ից դուրս եք գալիս, լավ դուրս եկաք, վատ են քխեն, էսեն են, լավ դուրս եք գալիս, անվտանգային ինչ դաշինքի մեջ եք մասեք կազմելու, Արմեն Գրիգորյանի աղքի անվտանգության խորհրդի քարտուղարի կողմնակիցները պրոպագանդում են, քարոշչական գիծ են բռնել, արտադաշինքային պետություն լինելու գաղափարը չեզոք պետություն լինելու, ու այստեղ զուգահեռ են անցկացնում Ադրբեջանի հետ, դեռ չծավալվենք, եւ մյուս մասը ասում է մենք գնում ենք մեր անվտանգային ռազմական հարցերով դիվերսիֆիկացիայի, անվտանգային դիվերսիֆիկացիան նրանք ընկալում են այսպես, զենք են գնում, տեսեք, Հնդկաստանից, զենք են գնում, չգիտեմ, Ֆրանսիայից եւ այլն։ Դու մեծացնում, դու մատակարարների թիվն ես մեծացնում, բայց ոչ թե։ Պարոն Խաղացյան, նրանք մոռանում են նաեւ, որ Հնդկաստանը եւ Ռուսաստանը համատեղ զենք են արտադրում, եւ Ռուսաստանից լիցենզիաներ ունի Հնդկաստանը զենքի արտադրության մեջ։ Չէ, բայց տեսեք, նույն հարցը օրինակ եթե Շամսխանը մի քանի օր առաջ հանրայինում Պետրոսի մոտ Կոնջոյանն էր։ Շատ դենց է չկարողացավ այդ հարցի պատասխանը տալ։ Դե էլ անդադար ասում էր դիվերսիֆիկացիա, զենքի ձեռք։ Հա, բայց ինքը բացեց, մենք տեսեք, նայեք, օրինակ գանք Ուկրաինայի օրինակը։ Վերջերս մենք տեսնում ենք արմության երկրները անդադար Ուկրաինայի հետ համաձայնագրել են ստորագրում անվտանգության այդ համագործակցության հետ կապված։ Որպեսզի հասկանանք, մենք կարող ենք արևմուտքին որպես դենց երաշխավոր ստանալ։ Իտալիայի արտգործնախարարին Իտալիայի խորհրդանում հաց են տալիս։ Դա ինչ է իրենց ներկայացնում։ Նա պատասխանում է, դա որևէ իրավական ուժ չունեցող փաստաթուղթ է, դա մեր նույնիսկ կարիք չունի, գտնում ենք, որ կարիք էլ չկա խորհրդանում քննարկել, որտեղ որևէ իրավական պարտավորություն Իտալիայում դա չի ստեղծում։ Բայց դա նույն Ուկրաինայի հասարակությանը մատուցվում է, որ գիտեք, ինչ մենք նոր գործընկերներ ենք դաշնակիցներ ենք ձեռք բերել։ Հիմա նույն տեսեք Մակրոնի այդ ռեզոնանս հայտարարությունը, որ եկեք Ուկրաինա զորքեր ուղարկենք։ Այնպիսի տպավորություն է, որ հիմա չեն համաձայնվում, եթե դուք պատրաստ եք զորքեր ուղարկել Եվրոպան, ՆԱՏՕ-ն պատրաստ է, դե հիմա ուղարկեք Ուկրաինացին օգնեք։ Ինչ սպասում եք Ուկրաինացիները վերջանան, երբ որ հասկանաք արդեն իրանք չեն կարող պատերազմը շարունակել, նոր դուք զորքեր ուղարկեք, այդ պատերազմը շարունակվի արդեն։ Բայց դա նրանց է, որ քաղաքական վերնախավերի տեսակետները այդ հարցում կիսված են, այնպես չի, որ ՆԱՏՕ-ին բոլորը համաձայն են, որ ՆԱՏՕ-ն պատերազմի մեջ մտնի, ներքաշվի եւ հեղինակության մասն է նաեւ ՆԱՏՕ-ի։ Հիմա հեշտ է ՆԱՏՕ-ին ասել, ես չեմ, այս երկրներն ՆԱՏՕ-ն չկա։ Չէ, այդ ընդունում եմ, բայց ստացվում է սենց, եթե մենք կողքից նայում ենք առանց էմոցիան, ստացվում է սենց, արմուտքը պատրաստվում է Ռուսաստանի հետ կրպել, միջով վերջի Ուկրաինացին, հենց Ուկրաինացիները վերջանան, նոր կմտածեն, ընդունեն պատերազմի ավարտը, թե արդեն իրենք մտնեն նույն պատերազմը։ Բայց եթե ձեր նպատակն է օգնել Ուկրաինային, դե հիմա մտեք։ Նույն Բուդապեշտյան մեմորանդումը հիշում եք, չէ՞, որ մի եկեն, ընդունենք Ռուսաստանը խախտեց, բայց մյուս ստորագրած երկրները ինչու՞ չեն երաշխավորում Ուկրաինային։ Ահա, նաև ինչ են ասում ԿՊԱ-ականները, ասում են Ռուսաստան մեզ տալիս էս փաստաթղթեր ընդամենը, հա, իսկ 2011 թվականից սկսած Ադրբեջանին 5 միլիարդի զենք էս վաճառում, որ գա քո դաշնակցին սպանի։ Շատ վատ է, բայց հիմա այլա։ Ասենք հիմա օրինակ Ֆրանսիային պահանջ ներկայացնում են զենք չվաճարի Ադրբեջանին։ Կամ ՆԱՏՕ-ին ընդհանրապես։ Հիմա տեսեք, նույն իսրայելական զենքը, որ վաճառվում է Ադրբեջանին, այնտեղ շատ կոմպոնենտներ ամերիկյան են, առանց Ամերիկայի ցուցում։ Կամ հիշում ենք, օրինակ, նույն Բայրաքտարի միլիոնների ռազմական օգնությունը ԱՄՆ-ն ցուցաբերել Ադրբեջանին, ու բացատրելով, որ դա միայն Կասպիս ծովում եւ Պարսկաստանի հետ սահմանում իբր Բաքվի կարողությունները մեծացնելու համար, որտեղ մենք գիտենք, չէ՞, ովքի ում է տեսնում արմունքը որպես իր հակառակորդներ տարածաշրջանում, Ռուսաստան եւ Պարսկաստան։ Հիմա որևէ մեկը ինձից խոսում է դրա մասին։ Չէ, բացի այդ, նույն Բայրաքտարը, Բայրաքտարը ինքը թուրքական զինատեսակի համարվում, որի կոմպոնենտները դրսում է, արդեն հանեցին բոլոր սահմանափակումները նույնիսկ։ Այո, ըմբարգոները հանեցին նաև Կանադան, ՆԱՏՕ-ի անդամ, բայց գնում են Թուրքիայի հետ նստեն բանակցությունների։ Հիմա Բայրաքտար 44 օրյա պատերազմում Թուրքիայի ներգրավություն, Էրդողանով բանով բոլորը հայտարարել են, Ալիևը 10 անգամ, 100 անգամ նույնիսկ շնորհակալություն է հայտնել Թուրքիային իր եղբայր Էրդողանին, որ օգնել է, որ հաղթել են Արցախում եւ այլն եւ այլն։ Նրա հետ նույնիսկ հիմա խոսքը գնում
միասնական բանակ ունենք, երբ որ լսում թուրքական գեներալը խորհրդականն է Ադրբեջանի պաշտպանության։ Այո, այո, նաև պատերազմի ժամանակին նրանք կուրացիա արել պատերազմին, կարելի ասել փաստացի միասնական բանակ ստեղծել եւ այլն։ Ինչ դրամաբանությունը բացատրեք։ Բնականաբար Թուրքիան եւ Ադրբեջանը իրենց պլանները, մտադրությունները չեն փոխել, չէ՞, Հայաստանի ու հայերի նկատմամբ։ Գոնե աչքներից առաջ է 44-ը ինչ եղավ Թուրքիայի Ադրբեջանի միջոցով։ Նրանք պատրաստ են գնալ Թուրքիայի Ադրբեջանի հետ բարեկամական հարաբերությունների, հայ-թուրքական, չգիտեմ, թվարկում են, հա, բայց Ռուսաստանի հետ գնում են սրման։ Ինչ դրամաբանությունը բացատրեք։ Ու ձեր հարցին ուժած է բացվում, տեսեք։ Մեղադրում Ռուսաստանը վատ դաշնակից է, օքեյ, ընդունենք, այդքան էլ լավ չէ։ Հա, լավ է։ Հիմա փաստացի, երբ որ դու լսում ես օրինակ իշխանական ներկայացում, падգամավորների ինձ հետ կփոխա փոխկապված փոցագետների, այսպեսի միտքը, մենք պետք է գնանք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ բարեկամության։ Հիմա հա, չէ, եթե Ռուսաստանը վատ դաշնակից է, դու պետք է գտնես ավելի լավ դաշնակից Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ։ Բայց ոչ թե ասես, եկեք գնանք աղբերություն անենք, ամեն ինչ կարգավորենք հետները, եթե դա է խնդիրը, ապա ինչու ես դու մեղադրում Ռուսաստանին այդ պարագայում, որ լավ հարաբերություն ունի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Անտրամաբանական է, չէ՞ թվում։ Որտեւ իրանք շատ լավ հասկանում են, չնայած հասարակությանը հասկանում են, որ դա այս պահին հասարակությունը դեռ չի ունի, դա մը քողարկում են, բայց իշխանությունը ինձ թվում է շատ լավ հասկանում են, որ մեր տարածաշրջանում դեպի արևմուտք ճանապարհը նշանակում է ճանապարհ դեպի Թուրքիա։ Եթե դու իրանք հրճակել են աշխարհական ռևս, վերանայել հարաբերությունը Ռուսաստանի հետ, գնալ դեպի արևմուտք, նրանք շատ լավ հասկանում են, որ դու գնալ դեպի արևմուտք նշանակում է գնալ դեպի Թուրքիա։ Մյուս հարցը, եթե իշխանական քարոզիչները, մերձ իշխանական հակառուսական թևի փորձագետները, իշխանության ներկայացուցիչները, ԿՊԱ-ականները ամեն օրը ռեժիմով հայտարարում են, որ Ռուսաստանը պատրաստվում է պատերազմի, նույնիսկ ասում են, բա Լավրովը Անտալիայում հական Ֆիդանին աղաչել էր, խնդրել էր, որ որտեղ է նա թաքնված եղել, որտեղ է բան գուլպայի մեջ, երևի, չգիտեմ։ Ահա, խնդրում աղաչում են, որ Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա։ Հիմա ենթադրենք, ասում են, որ Ռուսաստանը դրդում է, որպեսզի Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա։ Հիմա ես փորձում եմ տրանսֆորմացնել կենցաղային իրավիճակի վրա։ Եթե ես գիտեմ, որ այս կողքից հարևանը կամ այս մյուս կողքից հարևանը հարձակվելու է ինձ վրա, ու այս հարևանն է դրդում, հա, մղում, տակացնում այդ process-ը, ես կգնամ այդ հարևանի հետ սրման հարաբերությունների, թե հակառակը կփորձեմ հարաբերություններս լավացնեմ, որ Ադրբեջանի վրա կարողանա ազդի, զսպի։ Ընդհանրապես Հայաստանի քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ ես մի հատ օրինակ եմ միշտ բերում, ասում դա նույնն է, ինչ որ դու Ժիգուլիով գնաս խփես Կամազին եւ հույս ունենաս, որ Կամազը ավելի շատ է վնասվելու, քան քո մեքենան։ Հիմա Հայաստանի քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ դա շատ նման է դրան։ Եթե դու նույնիսկ դժգոհ ես, ինչու ես դու գնում քայլերի, որոնք ասենք լավ, ասենք եթե դաշնակիցը նեյտրալ Ռուսաստանին ցարկելու են քեզ հակառակորդ կամ թշնամի, այդ անհասկանալի է, այդ քաղաքական քայլերն արվում են։ Հետևաբար հիմար չեն, չէ՞։ Նույն, այսինքն գոնե ու մարդ են, չէ՞, ֆիզիկական վախը, մի քանի անգամ կարող ես խալվել։ Հիմա իրենք սովորել են լավ կյանքով ապրել, տեսեք Փաշինյանը, կինը, ԿՊԱ-ականները, որ առաջ կաֆեներում, փաբերում սուրճի փող չունեին, հա, պարտքով էին սուրճ կամ մի բաժակ գարեջուր խմում, հիմա իրենք հսկայական ֆինանսական կարողությունների ունեցվածքի տեր են դարձել։ Այսինքն իրենք ունեն անհանգստանալու առիթ, պատճառ, հա։ Հիմա հիմար են, որ ուզում են գնալ այդ քայլին, քաղաքականապես սրել հարաբերությունները, պատերազմի վտանգ առաջացնել, տնտեսական խնդիրներ առաջացնել, վերջ-վերջո իրենց ունեցվածքն էլ է, չէ՞, այստեղ իհարկե մի մասը հանել են։ Լավ, իրենք հիմար են, որ գնում են այդ քայլին, թե ճարահատյալ իրավիճակում են հայտնվել իրենց քաղաքականության արդյունքում։ Եթե մենք տեսնենք այս մատիկ ինչ հայացքներ ունեցել միջև իշխանության գալը, հիմա որևէ զարմանալի չկա։ Հիմա հիշում ենք, չէ՞, Նիկոլ Փաշինյանը անդիմադիր ժամանակ ինչու՞ մենք քննարկումները կազմակերպում խորհրդանովը պետք է հապքից դուրս գալ, յատմից դուրս գալ եւ այլն։ Եվ այդպիսի կոչերով են հանդես գալիս եւ ինքը եւ իր շատ թիմակիցներ։ Իմ կարծիքով այս պահին նրանք վերադառնում են իրենց այդ իդեաներին, որոշները նրանցից, իշխանը դա արդեն շաբլոն չեն, չի, որտեղ ռուսական կողմը շատ է այդ թեզը տեղին եւ անտեղին օգտագործում այդպիսի մարդկանց, որոնք պատրաստվում են, բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանում իրոք կան մարդիկ, որոնց համար արևը
բացան մեր մայրը մտնում միայն արմուտքում։ Ստեմ մի ելեմ ասեմ, միայն Հայաստանի հացը, մենք դեմ ենք շատ երկրներ, որտեղ իշխանությունները առաջնորդում են ոչ թե իրենց երկրի շահերով, այլ օտար մայրաքաղաքներ ցուցումներով կամ այլն։ Հա, բայց ոչ թե կատարճանակը չի դրել, չէ՞, իրենց գլխին։ Արևմուտքը բանում է խոսում, ասում է, դուք պիտի ընտրեք։ Բայց մեկ Արևմուտքն էլ է անկեղծ։ Բայց մենք, բայց մի կողմից էլ եկեք ուրիշ ձև ես նույն հացի մուտքան։ Ամենաակտիվը այս թեզերը ովքեր են հայ հասարակության մեջ մտցնում։ Հակառուսական շրջանակները, որոնք պարտադիր չէ, որ արևմտա մեջ են, կարող է թուրքական կներեք։ Ու շատերը հենց արևմտ կարող են, չէ, ընդունում եք ասել, բայց շատերը նաև հստակ արևմտյան ֆինանսավորում ունեն, չէ՞։ ՀԿ-ներ, կուսակցություններ, լրատվամիջոցներ։ Ես մի քիչ հստակ արևմտյան ֆինանսավորումը չեմ անանում, որովհետև կարող եմ իշնորթավորված, ինչ որ արևմտյան կազմակերպության կողմից ստանան, հա, հիմա նույն Սորոսին ասես միանշանակ արևմտյան չէ, էլի, այդքան էլ հստակ չէ։ Արևմտյան երկրներ կապված։ Ուզում եմ ասեմ, արևմտյան որևէ գործչի կողմից, պաշտոնյայի կողմից, դուք խոստում, լսել եք։ Դե գիտեք ինձ ինչի նման, Սատանայի դատապաշտպան ֆիլմը տեսել եք, Ալ Պաչինո։ Հիշում եք, վերջում երբ Ալ Պաչինո Կիանո Ռիվզին արդեն ամեն ինչը տեղի ունեցել է, ողբերգությունը եւ այլն կինը մացել է, ասում է, բայց ես քեզ հնարավորություն տալիս էի, չէ՞։ Դու ընտրեցիր, չէ՞, այս ճանապարհը։ Այս հիմա իրավիճակը ինձ այդ ֆիլմն է հիշեցնում, երբ որ արմունքը շատ լավ հասկանում է ինչ հետևանքներ ունենալու այս քաղաքականությունը, բայց արդեն փորձում է իրեն ապահովել, որ հետո հայ հասարակությունը եւ նոր ուժերը, որոնք կարող են գալ իշխանության, այդ հացը չտան։ Բայց ինչու այսպես է, նրանք ասում, բայց մենք ձեզ զգուշացնում ենք, չէ՞, որ պետք չի այնպես արագ Ռուսաստանի հետ հարաբերությունները կտրել, պետք չի հավքից դուրս գալ։ Ես լսել եմ, օրինակ, որ որոշ հանդիպումներին հենց արմության դիվանագետներն են, փորձագետներն են այդպիսի հայտարարություններ, որ պետք չի այդքան շտապել, որովհետեւ մենք ում են ասում։ Իշխանության ներկայացուցիչներին Հայաստանի, այո, ես գիտեմ, որ արևմուտքից ասել են կեղծ սպասումներ մի առաջացրեք, դա մեզ կարող է վնասել, որտեղ մենք չենք իրատեսական չէ, դուք մտնեք ՆԱՏՕ, հիմա այդ արևմտամետ կոչվածներից որոշներն էլ են ասում, մի ասեք ՆԱՏՕ ենք մտնելու, ՆԱՏՕ մտնել իրատեսական չէ, դե որտեղ նույն Վրաստանը 2000-ականի սկզբից է ուզում մտնել, բայց հենց ոչ էլ մոտիկացել Եվրամիության մասով էլ կարող ենք ասել, Թուրքիան երբ այնց է ուզում ասել, հա, ելը նույնիսկ Թուրքիան կարող է ոչ խնդիրներ ունի կապված հավատքի հետ եւ այլն, դե որպես այո, բայց ոչ միայն օրենսդրությունը հետ կապված խնդիրներ, բայց մի բար Թուրքիան ամեն ինչ անում է, որպեսի մտնի, ինչ բարեփոխումներ է իրականացնում, եւ հենց հետաքրքիր է, որ երբ որ Թուրքիան հասկացան, որ դա միևնույնն է տեղի ունելու, իշքանել ուզեն նրանք փոխեն իրենց օրենսդրությունը, մենք տեսանք ինչպիսի նոր Թուրքիա առաջացավ Էրդոանի գլխավորությամբ, այս կեղծ պատրանքը առաջացնելով մենք կարող ենք հասարակությանը տանել լրիվ, հա, ավելի ծանր իրավիճակ։ Դա հենց ամենամեծ խնդիրը Հայաստանի, որ այս ինֆորմացիոն ռեսուրսները, որոնք հասկանում են, որ նրանք ավելի գերիշխող դիրք են զբաղեցնում Հայաստանում իշխանան մեջ կամ արմուտքի մեջ, մի պատկեր են ստեղծում, որը իրական կյանքի հետ ընդհանրապես աղերս ունի, կապ չունի, եւ այդ բախումը, այդ նկարված պատկերի եւ իրական կյանքի կարող է շատ դաժան եւ ողբերգական լինի Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար։ Իշխանամերձ էլի հակառուսական գործիչներից մեկը Փաշինյանի ընտանեկան 13 թված հարցազրույցում հենց բառացի ասում է ռուս խաղապահները, բայց ինչու չեն միջամտում, երբ որ այնտեղ պղծում են մեր եկեղեցիները, խաչքարերը, մեր սրբությունները Արցախում։ Շատ վատ է, ՅՈՒՆԵՍԿՕ-ն քիչ է միջամտում, շատ վատ է, չա։ ՅՈՒՆԵՍԿ-ը կոչումներ են տալիս։ Չէ, բայց կոչումներ են, չէ՞, տալիս նույն Ադրբեջանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, հիշում ենք։ Հասկացա, բայց ասում են թող խաղապահները այդ համաճիները թող միջամտեն։ Պետք չէ սпасել, որ որևէ մեկը լինելու ավելի հայամետ, քան Հայաստանի իշխանությունը եւ հայ ժողովուրդը։ Հայաստանի իշխանությունը ընդնում են, չէ՞, ամբողջությամբ, որ Ադրբեջանի տարածք է։ Ընդնում են։ Պատվա համակերպեցին, չէ՞, էթնիկ զտման հետ այնտեղ։ Համակերպեց։ Հիմա նույնիսկ ինֆորմացիա է գնում, որ վերջը հրաժարվել են նաև միջազգային դատական ակտիվներում հայցերից։ Չնայած մենք մեզ հիշում ենք, չէ՞, բացատրում էին Հռոմի ստատուտը վավերացումը, որ դա իբր օգտագործվել է Ադրբեջանի մեջ, հիմա Ադրբեջանի դեմ։ Մարդիկ ասում են, որ դա միևնույն Ադրբեջանի դեմ չի օգտագործվելու, բայց դա հստակ հակառուսական դրամատուրգություն ունի։ Հիմա նույնը այստեղ է։ Եթե դու մեղադրում ես ռուսական կողմին, հաճախ հիմնավորված քննադատություն տեղ կա, բայց տարօրինակ է ակնկալել, որ դու չանելով որոշ քայլեր այդ ուղղությամբ,
նա քո փոխարեն ավելի հայ պետք է լինի կամ հայամետ պետք է լինի։ Դա չի լինի, դա այդպես չի քաղաքացիության մեջ։ Պուտինը շատ է տանջվում այն մտքից, որ Հայաստան գալու դեպքում կարող է ձերբակալել։ Հա տեսեք, այսինքն հասկանում եմ, անլրջությունն է հասել, հա տեսեք, շատ հետաքրքիր չէ, նույն պահը հիշում եք Երեշեք Իրակոսյանն է ու խոսում, որ առաջարկել են փաստաթուղթ, հիմա Ռուսաստանից մա չեմ չենք ստացել, միաբան։ Հիմա ոնց է այսպես է ստացվում, դու այն ժամանակ ոնց ծաղրեցի Ռուսաստան, չակերտավոր ծաղրեցի Ռուսաստանին բոլոր այդ քննադատությանը չլսելով եւ ընդունելով, ու Ռուսաստանից մտի մալ դու արինձի համոզի, ոնց ուզում ես համոզի, որ ես համաձայնվում կոյդ մի բան ստորագրեմ, որ Պուտինը գա Հայաստան։ Չէ, բերեցի, չէ, էսի դու չի գաս, գնա մի բան մտածի, ուրիշ ինչ մտածես, իրանք էլ չգնեն ինչ կարելի արդեն առաջարկել։ Ու հասկանում ես, որ ասում եք, հիմա այդ ուղությամբ մտածում եք։ Չէ, նույն Երեշե Կիրակոսյանի ելույթը այդպեսին է, ասում է, ես գտնվում եմ այդ փաստաթուղթում նույնիսկ միջով վավերացումը պետք է ստորագրել, բայց ռուսական կողմն էլ հլավ հասկանում է, չէ՞, եթե դու ստորագրում ես այդպեսի փաստաթուղթը, դու ընդունում ես, որ դա գիտես ինչ, Հայաստանի իշխանությունները պետք է Պուտինին ձերբակալեն, մենք մի կերպ ցույց տվեց։ Հիմա ստացվում է իրանք են ամեն ինչ անում, որպեսզի դու տանջվես, դու չհասկանաս ոնց հարաբերություն ստեղծես, որպեսզի Պուտինը գա։ Ասենք Պուտինը չի գա Հայաստան, բայց պատրաստվում է գնալ Թուրքիա։ Ու Թուրքիայի համար այդ այս չափազանց կարևոր է, ՆԱՏՕ-ի անդամ երկիր, որը արևմուտքի հետ մեծ նախագծերի մեջ է եւ կախվածության մեջ է, ՆԱՏՕ-ում ունի ամենամեծ ռազմական ներկայությունը, հա, բանակը ՆԱՏՕ-ական, Պուտինին դիմավորելու է, Պուտինի այցին պատրաստվում է, Հայաստանը չի ընդունում։ Դա հենց այդ քաղաքացին տեսեք, բոլորը համար հասկանալի չէ, թե դու ուզում ես հետապնդել Ադրբեջանի, նույնիսկ դու կարա այդ դատարանի հատոմի ստատուտը չընդունել, բայց դիմել նույնիսկ այդ դատան, որպեսզի նա ռազմական հանցագործության համար հետապնդի։ Ու շատ փորձագետներ նույն ձեր եթերում էլ էին հստակ ասում են, ասում են, վավերացումը բերելու է լուրջ խնդիր կամ Ռուսաստանի հետ կամ արևմուտքի հետ, եթե դու վավերացնում ես, հետո Պուտինը գալիս է չես ձերբակալում, արևմուտքի հետ ես խնդիր ունենալու։ Հակառակ դեպքում Ռուսաստանի հետ, դա համար ասում են, ավելավ դու չմտնես, քո համար պրոբլեմ չստեղծես, որտեղ լուծումը անհնար է լինելու, շատ դժվար է լինելու, չես է պատկերացնելու ոնց կարելի այս իրավիճակից դուրս գալ որևէ մեկին թշնամի քեզ չսարքելու։ Զելենսկու պատմությունը ինչ էր, դա ինֆորմացիոն, այսպես ասած, դրուկ էր, ստուգող, հա, հանգամանք էր, թե Զելենսկին այնուամենայնիվ որոշեց չգալ, տարածաշրջանային այդ չկատարել, շատ հետաքրքիր էր Ադրբեջանը շտապեց պատասխանել, որ չնայած որ օֆիցիալ ինֆորմացիա չկա, որ նա պատրաստվում է այնտեղ գնալ։ Հակառուսական կայքերից մեկը Հայաստանի հրապարակեց այդ լուրը, ընդ որում ուկրաինացիները նույնիսկ դրան էին հաղում տալիս։ Ահա, դա եմ ասում, բայց ի վերջո ուներ գալ գալու էր, թե ինչու ամնա հետաքրքիրը, որ ամնաշարածը Ադրբեջանն է այնտեղից դուրս, այս պատմությունից դուրս եկա, որովհետև նույն մի կողմից նա շատ ծեր հարաբերություններ ունի Ուկրաինայի հետ, օգնում է ամեն ինչ եւ այլն, մենք տեսանք Ալիև Զելենսկի հանդիպումը Մյունխենում եւ այլն։ Իսկ կոմից Ռուսաստանին ցույց տվեց, տեսար, որ միայն իմ դիքոշման պատճառով Զելենսկին չեկավ։ Իսկ ո՞ւմ հրավերով էր գալու Զելենսկին, որտեղ Աննա Հակոբյանն էր հրավիրել Բուչակ այցի ժամանակ։ Իսկ ինքը կարծիքով հիշում եք այդ խոսակցությունը Մյունխենյանը այդ Գագաթնաժողովից հետո ինֆորմացիան գնալ, ակտիվացավ, ինձ թվում է այնտեղ էր հանդիպումներ եղավ, մենք հիշում ենք թե բրիտանական կողմի այդ հանդիպումները եւ այլն, միստմ այդ ժամանակ, եթե ընդունում եք, որ դա իրոք ինֆորմացիա է, իսկ ամեն ինչ խոսում է դրա մասին, որ իրոք քննարկվում էր, գոնե քննարկվում էր, միստմ այն ժամանակ են Հայաստանին դեպի պարտադրել, որովհետեւ շատ քայլեր, օրինակ մենք խոսում ենք, չէ, ինչու են Հայաստանի իշխանությունները գնում այսպիսի քայլերով, չստանալով որևէ ռեալ աջակցություն արևմուտքից։ Երևի, օրինակ, կարող ենք ենթադրել, որ նրանց արդյոք պայման է դրվում, ասում են, դուք պետք է հստակ ցույց տաք, որ դուք Ռուսաստանի դեմ եք, Ռուսաստանի հետ չէ, որ այդ ժամանակ մենք կմտածենք ձեզ ինչով օգնել, կամ խոսքը դա ձեւի օգնություն որոշակի խոսքերի վրա։ Հիմա նույնն էլ ինձ թվում է այդտեղ, որ ապացույցներից մեկը նաև պետք է լինի Զելենսկու այցը։ Հիմա մենք տեսանք Վրաստան չէր գնում, որովհետև լուրջ խնդիրներ կան Ուկրաինայի եւ Վրաստանի իշխանությունների միջև, կապված Սաակաշվիլի հետ, հետ եւ այլ հարցերում։ Նույնիսկ Վրաստանում մեղադում էին Զելենսկուն եւ իր թիմակիցներին, որ նրանք ամեն ինչ անում են, որպեսզի Վրաստանը չստանա ԵՄ անդամի այդ կարգավիճակը, տեխնացուի կարգավիճակը, Թիֆլիս չէր գնում, ստացվում է Երևան եւ Բաքու միայն։ Երևի արդեն հասկացան վերջում, որ Բաքուն այսպեսի քայլը արեց, հասկան, որ եթե միայն Երևան գա, արդեն դա լուրջ խնդիրներ կունենա, արդեն բոլոր կարմիր գծերի անցում է լինելու Մոսկվայի համար։ Արդեն անձնական Ռուսաստանում մի քիչ շատ ոչմեր առաջին դեմքի մակարդակով է ընդունվում այդ իր անձնական
մոտեցումներից ելնելով։ Պարոն Խալաչյան, չեք կարծում, որ ճիշտ են այն փորձագետների տեսակետները, այդ թվում միջազգային փորձագետների, որոնք ասում են, որ Ադրբեջանը եւ Թուրքիան փայլուն խաղացին այս խաղում եւ Հայաստանի իշխանություններին մղեցին արևմուտքի գիրկը, խորացնելով, լավացնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Նույն Թուրքիան այսօր օգնում է, որպեսզի Ռուսաստանը շրջանցի պատժամիջոցները արևմտյան։ Այո, Հայաստանն էլ է օգնում։ Հիմա իհարկե բանկային համակարգը դրա համար են, հա, երևի նույն Խաչատուր Սուքիասյանները, մյուսները ցայտնոտի մեջ, որովհետև իսկապես գերշահույթներ են նրանք դրա արդյունքում ունենում։ Հիմա չեք կարծում, որ իսկապես ճիշտ են, որ կարողացան, հա, Փաշինյանի վրա Էրդողանը եւ Ալիևը այնպես ազդել, մղել արևմուտքի գիրկը եւ սրել հարաբերությունները Ռուսաստանի հետ, եւ իրենք փայլուն իրավիճակում են հայտնվել։ Բաքվում էր Միշուտինը, Ռուսաստանի վարչապետը։ Այդպես չի ասել, որ Ռուսաստան, նայեք, շատ հետաքրքիր խաղ խաղաց Բաքուն ու իհարկե Անկարայի աջակցությամբ։ Հիշեն 22 թիվը, նոր սկսվում է Ուկրաինական պատերազմը, դեռ Մինսկի խումբը գոյություն ունի, հələ որ հայտարարությունը բանը։ Մայիսին Շուշիում այնտեղ կոնֆերանս էր փորձագետների, դեպի Ալևը ինչ ասում, ասում է, մենք գտնում ենք ԵՄ-ն անկողմնակալ միջնորդ, թե ակնարկելով որ Ռուսաստանը կողմնակալ միջնորդ, մենք նախապատվություն տալիս ենք Բրյուսելին։ Դրա շնորհիվ երկու հաց լուծեցին, առաջինը Մինսկի խումբը թաղեցին, որովհետև որ երբեք Եվրոմիության միջնորդության բանակցությունները չեն գնացել, օգնեցին չնայած Հայաստանը իբր փորձում էր պահպանել Մինսկի խումբը, բայց իր գործողությունը ամեն ինչ այդ վերջնական դադարի գործունեությունը համաձայնվելով այդ նոր ֆորմատներով, եւ արմուտքի միջնորդությամբ ստացան Նիկոլ Փաշինյանից համաձայնությունը ճանաչել Ադրբեջանի մաս։ Հետագայում հենց իրենց պարտավականությունները կատարելու ժամանակ եկավ, հիշում եք, ասին մենք նախապատվություն տարեցինք ռուսական հարթակին։ Բայց օրինակ ես Մոսկվայում մի անգամ սփոցագիտական կոնֆերանս էր, հեղինակավոր Պրիմակովսկի Չտենյա, այնտեղ շատ հեղինակավոր ադրբեջանցի փոցագետ կար, Շաֆիևը։ Իր հարցազրույցը ասեցի եւ հարցը տվեցի, ասեցի դուք հիմա ո՞րն եք նախընտրում, արևմտյան թե ռուսական հարթակ։ Ասես մենք ոչ ենք նախընտրում, ոչ են։ Մենք նախընտրում ենք երկկողմանի բանակցություններ Հայաստանի իշխանությունների հետ, եւ ի վերջո մենք տեսանք, որ Բաքուն հասավ իր ուզածին։ Հիմա կներեք, արևմուտքը հասավ իր ուզածին։ Առաջինը այդ երկկողմանին առաջարկը եղել է արևմուտքից։ Բայց ստացվում է, որ Ադրբեջանը, ինքնասեն, որտեղ նայեք, երկկողմանին ինչով է Ադրբեջանը ձեռնտու, առաջինն է վստահել, որ ավելի մեծ ճնշում կարող է գործադրել հայկական կողմին եւ հայկական կողմը չի կարող դիմադրել, եւ երկրորդն է նույնիսկ ֆորմալ առումով պարտավոչինելու որևէ հզոր ուժի կենտրոնի բացատրություն տալ իր գործողությունների համար, որոնք կարող են խախտել այդ փաստաթուղթը։ Հիմա հասան դրան։ Դամալ շատ վիրտուոզ խաղ տալա Բաքուն, դիվանագիտական եւ հաջողության ասել։ Հիշում եք, չէ՞, նույն Նիկոլ Փաշյանի բրյուսելյան բանակցությունից հետո 22 թվականի որ եկավ, ասեց նշաձողը պետք է չսնենք, աշխարհը մեզ ավելի մեծ աջակցություն ու դա։ Հետո Էդմոն Մարուկյանը բացատրեց աշխարհում նկատի ունի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներ, արևմտյան երկրներ, ասաց։ Հայտարել է այստեղ, դա ձեր տեղը նստած։ Բայց ուրը իրենց աջակցությունը, նույն ԱՄՆ-ի, Ֆրանսիայի։ Էդմոն Մարուկյանն էլ հիմա չգիտեմ։ Հիմա հիշում եք, դուք ասեց, ելեմ ասում, շատ կարելի քննել, իմ կարծիքով հենց ռուս խաղապանները պետք է թույլ չտեն այդնից զտումը Արցախում, որտեղ մարդիկ վերադարձել են Արցախ հավատալով ռուսական կողմին, այլ ոչ թե Փաշանին, բայց հիշում եք, ուղղակի մի քանի օր առաջ ՊԴՊ-ի բացաշրջան Պաշտոնյան կոնգրեսում ելույթին ելնելով ինչ էր ասում, ասում մենք թույլ չենք տա այդնից զտում, մենք զգուշացել ենք, որևէ ռազմական ճնշում պետք է չլինի հայ ժողովրդի վրա Արցախում եւ այլն։ Ուրը էթնիկ զտումը եղավ, եւ ուղղակի մի քանի օր հետո Եվրոհանձնաժողովի նախագահ Ֆոն դեր Լայնը հպարտությամբ հայտարարեց, մենք պայմանավորվել ենք Ադրբեջանի հետ, որ նա կմեծացնի ծավալները գազի մատակարարման Եվրոպա։ Հա, Եվրոխորհրդանը որոշակի հայտարարություն են ընդունում, բայց մենք տեսնում ենք, որ գործադիրը, որ ձեռքում է ռեալ իշ գործողություն ընդունելու այդ դեպքը, դեռ քաղաքականություն է վարում։ Ես միշտ օրինակ նայեք, հիմա ֆրանսիական գործումը չէ շատ քննարկվում Հայաստանում։ Ես միշտ այդ օրինակն եմ ուզում։ Ֆրանսիայի սենատը ընդունում է բանաձե, որով կոչ անում իր երկրի իշխանությունը ճանաչել Արցախի անկախությունը, իսկ ով էլ Պրահայում միջնորդում Նիկոլ Փաշինյանին։ Մակրոնը։ Որպեսի ճանաչի Արցախ Ադրբեջանի մասը։ Դե,
Այո, իհարկե։ Ռուս սահմանապահներին Զվարթնոց օդանավականից անելու հետ կապված ուզում եմ հասկանամ, դուք ինչ մեկնաբանություն եք տալիս խորքային պրոբլեմը, Պիսկովն է անդրադարձել, որ Զվարթնոց օդանավականից ռուս սահմանապահներին դուրս բերելու մասին որոշում դեռ չկա, պաշտոնական խողովակներով մեզ այդ մասին ոչ ոք չի տեղեկացրել։ Քանի օր է Ռուսաստանից և Լավրովն է ասում, և Պիսկովն է ասում, և Զախարովն է ասում, և տարբեր հապաշտոնյաներ Հայաստանից սպասում են պատասխանի, ասում են կոնկրետացեք, հստակ ասեք, ՀԱՊԿ-ից դուրս եք գալիս, ԵԱՏՄ-ի մասով, սահմանապահների մասով պատասխան տվեք։ Իրենց հայտարարությունների ձեռք կրակն են ընկել, հայկական կողմը նկատի ունեմ, վախենում են, քայլանում են։ Իհարկե որոշակի մտավախություն կա, որ եթե շատ արագ ու շատ կտրուկ գործեն, կարող է շատ կոշտ պատասխան լինել ռուսական կողմից։ Եվ նրանք ավելի շատ վախենում, որ կարող սոցիալ-տնտեսական ճգնաժամ առաջանա Ռուսաստանի գործողությունների պատճառով, եւ դա բերի ներքահայական խնդիրների։ Դա չի անվտանգային ոլորտում այդ կան մտավախություն չկա։ Ասարյանը զինված ուժերի ղեկավարը Հայաստանի 3 հարց էին տվել լրագրողները, ասել էր գաղտնիք է պարունակում։ Վտանգների մասին չի կարող խոսել, որովհետեւ գաղտնիքներն ունի վարչապետի հետ։ Եվ անվտանգության խորհրդում քննարկում է։ Չգիտեմ, լսել եք, չէ՞, երևի չէ, չեմ հասկանում ինչ էր ուզում։ Բայց սահմանապահների հետ կապված ինձ թվում է, սա շատ ինչու՞ է այս իշխանությունը շատ ուժեղ, դա ինֆորմացիոն այսպիսի գործողություններում կարծիքն է ձևավորելու, նույնիսկ եթե ոչ իր օգտին, ապա վարկակբեկելու իր հակառակորդը։ Հիմա տեսեք, եթե իշխանությունը կամնի ասի Թուրքիայի սահմանից կամ նույնիսկ Պարսկաստանի սահմանից հանում ենք ռուս սահմանապահներին, կարող է որոշակի այդպեսի դժգոհություն առաջանա, մարդիկ հարց տան, չէ՞, բայց իսկ ով է ապահովել անվտանգությունը, կամ տրամաբանական հարց, իսկ ինչու՞ մենք պետք է ավել գումար ծախսենք այդ սահմանը պաշտպանելու, եթե այս պայն մեկ այլ երկիր մեր փոխարեն այդ նույն ֆունկցիան կատարում է։ Հասկանում եք, չէ՞, Հայաստանը այդքան հարուստ երկիր չէ, ես շատ կուզենայի, որ մեր սահմանապահները Վարդնոցում հայեր են կանգնած։ Չէ, դա համար, բայց էլի երևի ենթակա, չէ, ես ինչ նկատում, ես շատ կուզեմ, որ մի ժամանակա, երբ որ մենք այնքան ռեսուրս ունենանք, որ կարողանանք նաև այս հարցում մեր ռեսուրսները, որտեղ ես վստահում եմ առաջնակին մեր հայ զինվորին, հայ բանակին, բայց Փաշան շատ լավ հասկանում է, որ եթե դու խոսում ես այս պայն օթանավականից, հասարակության մեծ մասը դա շատ լավ ընդունելու, ասում դե հայ, ինչու պետք է օրինակ օթանավականում ռուս սահմանապան կանես, բայց խնդիրն առնում է, որ սա օթանավականից հետո հարց է կանգնել նաև Թուրքիայի սահմանին կանգնած սահմանապանների, Պարսկաստանի, որովհետև այս քաղաքականությունը հստակ նպատակ ունի դուրս մղել Ռուսաստանին Հայաստանից։ Սասուն Միքայելյանը կգնական կանգնի, հետո 44 օրյա ժամանակ ինչ եղավ, հանկարծ ինչ-որ բանա պատահում, հայտնվում է հիվանդանոցում։ Երիտե մեր հնարավորությունը այնքան շատ լինեին, եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները լավ լինեին, այս հարցը կարելի էր ուրիշ ձև լուծել եւ կարող էր նույնիսկ ռուսական կողմը դժգոհել չլինել։ Բայց երբ որ դու նրանք հստակ ես մեղադրում են, որ դու օգնում ես արմուտքին, իսկ արդեն Լավրովը մենք տեսնում ենք Զախարովան բրիֆինգներում քանի անգամ, չէ՞, այսպեսի մեսեջը գնում, դուք օգնում եք արմուտքին, մեզի դուրս մղել տարածաշրջանից։ Այս ֆոնին այս գործողությունները իհարկե շատ բացասական են ակնկալվելու Մոսկվայում։ Պարոն Խաղացյան, ես նկատում եմ, որ Ռուսաստանն էլ է արագացնում այդ process-ը։ Տեսեք, հա, մի պահ իգնոր էր անում, արհամարում էր, բանի տեղ չէր դնում, մյուս կողմից ասում էր գլուխս խառն է, հասկանում եմ, Ուկրաինայով խառն են, բանի տեղ չէր դնում, բայց հիմա ինտենսիվացել են Հայաստանից, պահանջում են, ասում են, հստակ ասեք, հստակ ասեք, հստակ ասեք, հա, հասկանում են, չէ, որ հայ ժողովուրդը Հայաստանը Նիկոլ Փաշինյանը չէ։ Դե մի կողմից հասկանում եմ, բայց դե մի կողմից էլ գիտեք ինչ, ցանկացած միջազգային հարաբերություններում դու չես կարող ասել ժողովրդը մի կողմ, իշխանությունը։ Հասկանում եմ, բայց այնպես չի, չէ՞, որ Ռուսաստանի համար էս տարածաշրջանը կարևոր չէ, Հայաստանը կարևոր չէ։ Եկեք անգեղ խոսենք, բայց փոքր է Հայաստանը, բայց աշխարհակահաղական կարևոր դերակատարում ունի, կարևոր հանգույցում է գտնվում։ Ռուսական քաղաքական, այսինքն մի տեսակ ստացվում է, որ կներեք, էլի ռուսները խոսում են ասես, դե դուրս եկեք։ Ռուսական քաղաքական սպეციფიկան, եթե դուք ուշադրություն դարձնեք, եւ որիամեր հենց Ռուսաստանում են հաճախ քննադատում Ռուսաստանի իշխանությունների, որ ասում են դուք միշտ աշխատում եք իշխանությունների հետ, չեք աշխատում հասարակությունների հետ, այդ երկրների, ու դա կապված է միայն Հայաստանի հետ, ես վստահեցնում եմ, այդ խնդիրը կա, բայց ռուսական քաղաքական տենց տրադիցիաներում դեռ խորհրդային միությունից եկած դիվանագիտական եւ այլ ընդունված է, որ պետք չեն միջամտել ներքին գործերի այլ երկրի, մենք աշխատում ենք իշխանությունների հետ, որ իշխանությունները մենք այդ իշխանության հետ կաշխատենք, դա մը բայց եմ ասում, դա նույնիսկ Ռուսաստանում է քննադատում, բայց ինչ կապված է, որ արագացնում է։ Իմ կարծիքով Ռուսաստանը չէր ուզում արագացնել, բայց այս Հայաստանից արդեն այնպիսի հայտարարություններ են հնչում, որ դու նույնիսկ ցանկության դեպքում չես կարող արդեն ուշադրություն չդարձնես, ասես դե հա մի բան ասեմ, երբ որ անվտանգության խորհրդի քարտուղարը մեղադրում է 91-ից մեր կողմնորոշումը սխալ եղել, երբ որ ԵԿ-ի վարչապետը ասում է Ռուսաստանը պատրաստվում է
իշխանապողության, անընդհատ ուզում է իշխանապողություն անել Հայաստանում, երբ որ անհասկանալի սառեցման այսպիսի ռեժիմ հապկում, որ նախատեսված էր, այլն, նույնիսկ չուզեմ ես կարող եմ ասել, որ իլեմ ասում, իշխանի շփվում ռուս փոցագետների հետ, բոլորը ընդունում են խնդրի, բայց ոչ մի հստակ չգիտի ոնց կարելի է լուծել այդ խնդիրը, բայց արդեն եկել է մի վիճակի, որ արդեն անհնար է ձև տալ, որ դու չես նկատում, ինչը կատարվում, դու պետք է ուզում են հասկանալ, եկեք կողմնորոշենք, կամ այս կողմ, կամ այն կողմ, որ արդեն Մոսկվան նույնիսկ չուզանալով է, բայց ստիպված ինքը իր քաղաքականությունը, նոր քաղաքականություն իրականացնի Հայաստանի նկատմամբ, ինչպես Լավրով ասել, եթե դա սխալ է եղել այդ ամեն ինչը, ուրեմն մենք շատ բան է պետք է վերանայենք, շատ տարբեր ոլորտներում հայրուսական համար։ Ինձ զրույցում մեդիա փորձագետ քաղաքական մեկնաբան Տիգրան Քոչարյանը երեք այսպեսի հարց բարձրացրեց. Իսկ եթե օրինակ դուք որ պահանջում եք ռազմաբազան դուրս գա Հայաստանից ռուսական, իսկ եթե Ռուսաստանը ասես դուրս չեմ գալիս, հնարավոր է այդ սցենարը։ Չի բացառվում, կամ տարբեր պատրվակներ երկարացնեն, օրինակ Վրաստանի տարածքով չեն, ոչ կարող Վրաստանի տարածքով դուզբեն, կամ ասեն չեն կարող դուզբեն, դա ժամկետը կա 40 թվական, մինչև այդ կմնա։ Չգիտեմ, շատ դա այնպեսի, հասկանեք, այնպեսի վտանգավոր խաղը մտել Հայաստանի իշխանությունը, ու չսել հասկանում, օրինակ հայտարարությունը, նույնիսկ եթե որոշում ունենաս, դա ո՞նց է իրականացվելու, ոչ մեկ չի պատկերացնում։ Օրինակ տեսեք, խոսքը գնում ամերիկյան ատոմական կառուցելու մասին, մեկը հասարս է, իսկ ուրանը որտե՞ղ ես բերելու, կամ այդ օգտագործված արդեն այդ ռադիոակտիվ նյութերը ու՞ր է ստանալու, ո՞վ է օգնելու քեզ։ Աշխարհում հիմա ուրանի դեֆիցիտ է, օրինակ Ֆրանսիան ինչու է դժգոհ այդքան Ռուսաստանից, որովհետև Նիգերը, որը ռազմավարական շրջանում, ավելին Ֆրանսիան ինչի է հետաքրքրված սյուտիքով, իմ կարծիքով նաև դրա պատճառով, ոչ միայն, այո, բայց նաև իմ կարծիքով դա Մակրոնի համար, որը մեծ ամբիցիաներ ունի, բայց մեր երկրի վարչապետին շատ հնարավորություններ, շատ ծանր է տալել այն անհաջողությունները, որոնք Աֆրիկայում տեղ են ունեցել Ռուսաստանի պատճառով, երբ որ մի քանի իրենց համար շատ կարևոր երկրներից նրանց դուրս են մղել, նույն Նիգերը, որից ուրան էր գնում ֆրանսիական ատոմականները, հիմա իր համար Հայաստանը դա փորձ է, այսպեսի ռևանշ Ռուսաստանի նկատմամբ։ Օրինակ նա հետաքրքիր չէ, օրինակ Ռուսաստանը շատ են քննադատում, բայց հիշում եք Մակրոնը, երբ որ իր պատկերացումը Հայաստանի դերը որն է լինելու, ասես բուֆերային գոտի է լինելու Արևմուտքի և Ռուսաստանի միջև, հիմա եթե մեր համար շատ լավ է լինել բուֆերային գոտի, դե ինչ ասեմ։ Շնորհակալ եմ, պարոն Խանաթյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն էր Վերելք տեղեկատվական վերլուծական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խանաթյանը, կհանդիպենք հաջողություն ձեզ։